Ես զրուցում եմ Էդմոն Մարուկյանի հետ, իր հայրենիքում, Լոռու մարզում, ստեղծվել է այսպիսի դպրոց, ինչի կապակցությամբ նա շատ ուրախ է, ես տեսնում եմ հենց նոր զրուցում էիք Կարո Արմենի հետ, երևի ձեր երախտագիտությունն էիք հայտնում, որ առաջինը ձեր համայնքում է բացվել, ինչ հեռանկար է տալու այս դպրոցը Լոռու մարզի երիտասարդներին։ Նախ պետք է այո, շնորհակալություն հայտնեմ Կարո Արմենին եւ քոաֆի ամբողջ թիմին այս հրաշքը, այս նախաձեռնությունը իրագործելու համար։ Ես կարծում եմ Smart Kentron-ը շատ կարևոր դեր է ունենալու այս համայնքների համար, որ այստեղ ապրող երեխաները, երիտասարդները, մարդիկ չլքեն այս համայնքները եւ այս երեխաները կապվեն այս տարածքի հետ, օգտվելով այս հրաշքից ծանոթանան աշխարհի նորագույն տեխնոլոգիաներին, կրթություն ստանան, նոր գիտելիքներ ստանան եւ որը շատ կարեւոր է, լավ քաղաքացի մեծանան, ակտիվ քաղաքացիական դիտարկում ունեցող քաղաքացիներ մեծանան, որը նոր Հայաստանի եւ ներկան է եւ ապագա Հայաստանի ապագան է։ Ես կարծում եմ այս կենտրոնը պետք է վարակիչ լինի եւ Հայաստանի սահմանամերձ բոլոր համայնքներին կից 5-4 համայնքի տարածքներում նման կենտրոններ կառուցվեն, որ ամեն մի կենտրոն մի 5 համայնք սպասարկի, օրինակ այստեղ մի քանի ժամվա ընթացքում 250 երեխա կարող է միաժամանակ զբաղված լինել տարբեր բաներով, հա, դեբատակումներում զբաղված լինել, տարբեր խմբակներում զբաղված լինել եւ դրանով զարգանալ, կրթություն ստանալ եւ ցանկանալ լքել այս հրաշք տարածքը։ Բավականին մեծ է արտագաղթել Լոռու մարզից, հայտնի է այս հրաշք ճկնաղ երկիրը, մարդիկ թողնում են, հեռանում են, որովհետեւ աշխատանք չկա։ Այս կենտրոնը նախ տվյալներ կան, մոտավորապես որտեղում է արտագաղթով Լոռու մարզը, կարծում եմ դուք ունենաք։ Լոռու մարզը, ես պետք է ասեմ, մի քանի տարվա տվյալ եմ ասում, արտագաղթով առաջին տեղում էր, Շիրակի մարզը աղքատությամբ էր առաջին տեղում։ Եվ սա ուղղակի ցավալի, շատ ցավալի բան եմ ասում, եթե պետք է ամեն ինչ անենք հիմա այս նոր իրողությունները հաշվի առնելով, հեղափոխության ամբողջ արդյունքը կապիտալիզացնելով, այնպես անենք, որ ոչ միայն մարդիկ չարտագաղթեն, այլ արտագաղթածները վերադառնան Հայաստան։ Այսինքն մենք կարողանանք հայրենադարձություն ներգաղթ ապահովել եւ նաեւ սփյուռքի ներուժը օգտագործենք, նմանատիպ նախաձեռնություններ ունենանք իրականացնել եւ այսօրվա կառավարությունը այդ հնարավորությունը տա, պայմաններ ստեղծի, ազատություն տա բոլորին, ազատ իրենց այսպիսի նախաձեռնությունները կյանքի կոչելու եւ հանուն Հայաստանի հանրապետության բարօրության գործելու։ Շատ լավ, սա հատկապես ես շեշտում եմ, որ ձեր մարզն է եւ դա հատկապես ձեզ համար շատ կարեւոր է, բայց չեմ կարող նաեւ քաղաքական հարց չտալ, պարոն Մարուկյան։ Նոր կառավարության մասին խոսեցիք, դուք մնացիք ազգային ժողովում։ Այո։ Որտեղ եք ձեզ տեսնում ապագայում։ Հիմա խորհրդարանում եք, բայց խորհրդարանը ինքը արդեն շատ երկար, ինչպես նախատեսում են, այսպես հեղափոխությունը շատ երկար չպետք է մնա։ Պետք է արդեն։ Խորհրդարանը երկու կարևոր գործ ունի անելու, պետք չէ մոռանալ, որ ընտրական օրենսգիրքը, որը որ պետք է փոփոխության ենթարկվի, դա պետք է արվի այս խորհրդարանում։ Եվ պետք չէ մոռանալ, որ այս խորհրդարանում է հանրապետական խմբակցությունը, որ ամենամեծ խմբակցությունն է, եւ այն մարտարավերները, որ այս կառավարությունը ունենալու է հենց խորհրդարանում։ Ես մնացել եմ խորհրդարանում, որ այդ մարտարավերները կարողանան դիմագրավել։ Սա մեկ, իսկ ապագայում ընտրություններից հետո բնականաբար կտեսնենք, թե որը որտեղ կլինի։ Ես դասական խորհրդարանական եմ, ինձ պատկերացնում եմ խորհրդարանում։ Եվ դրա համար էլ մնացել եմ խորհրդարանում, իմ ներուժը, իմ գիտելիքները այնտեղ օգտագործելու համար։ Դին առաջին գործընտրական օրենսգիրքն է, բայց պետք չէ մոռանալ, որ առանց այս խորհրդարանը ծրելու մենք չենք կարող ունենալ ընդունություն։ Այսինքն արտահերտ ընդունություն կարող է վրա հասնել, տեղի ունենալ միայն այն պայմաններում, երբ որ այս խորհրդանը կծրվի։ Եվ դա հաջորդ կարևոր մարտահրավերն է, որ կարողանանք քաղաքական կոնսուլտացիաների, բանակցությունների, process-ների արդյունքում գալ նրան, որ այս խորհրդարանը ծրվի, ծարվի, որի արդյունքում կունենանք արտահերտ խորհրդանական ընտրություններ և որը վերջակետ կդնի այս ճգնաժամի եւ հեղափոխությունը իր ամբողջական ավարտին կասի։ Դուք արդեն մի քանի շաբաթ աշխատում եք մեծամասնություն ընդդիմության հետ խորհրդարանում։ Այո։ Եվ երբ մոտավորապես պատկերացնում եք այդ փոփոխությունները, հավանական են, ինչ պայքար է լինելու։ Կան տատանվողներ, գուցե դուք արդեն գիտեք, որ մեծամասնությունը կարող է եւ չլինել այդպիսին միջև գա քվեարկության օրը։ Պետք է ասեմ, որ անհնար բան չկա։ Ես հնարավորություն տեսնում եմ, որ մենք կարող ենք հասնել այդ փոփոխություններին, եւ ես կարծում եմ, որ այս պահին եղած մեծամասնության հայտարարությունները, առանց որ իրենք կոնստրուկտիվ են, աշխատելու են, չեն խանգարելու, դրանք բավականին
ոգևորի չեն, որ իրենք հասկացել են, որ նոր իրողություններ կան եւ այդ նոր իրողություններին համահունչ են գործում։ Եւ նույն ժամանակ նրանք չեն ուզում փոխել օրենքը։ Չի բացառվում, որ պետք է նաեւ մարտահրավեր լինի մեզ համար, ինչ ես արդեն ասացի, ընտրական օրենքի ընդունումը եւ խորհրդանի լուծարումը։ Բայց քանի որ դեռևս քննարկումները պաշտոնապես չեն մեկնարկել, ընտրական օրենքի աշխատանքները, աշխատանքային խումբը պաշտոնապես չի սկսել գործել, նրանք կարող են այդպիսի հայտարարություններ անել, որտեղ նրանք նույնպես հրավեր ունեն հանրապետականները աշխատանքային խմբում ներգրավելու եւ իրենց կարծիքն արտահայտելու ընտրական օրենսդրության վերաբերյալ, որից հետո նոր կարող են խոսել խորհրդանի լուսարման մասին։ Իսկ ինչպես եք ձեզ զգում որպես ոչ ընդդիմություն արդեն խորհրդարանում։ Գիտեք, արժեկանակարգ օրենքով մենք ընդդիմություն ենք, որովհետեւ քանի դեռ չկա ուշագրի ստորագրված, մենք կառավարող խմբակցություն չենք համարվում։ Կառավարող խմբակցություն ըստ էության նաև չի համարվում հանրապետական, որովհետև այլևս չունի կառավարությունում, բայց այս քաղաքական կազմուսը նաև հոգեբանորեն դուք այլևս ընդդիմություն չեք։ Հոգեբանորեն ընդդիմություն չեմ ընդդեմ կառավարության, բայց ընդդիմություն եմ ընդդեմ մեծամասնության։ Հետևաբար մենք տարբեր իրողություններ ունենք խորհրդանից դուրս եւ խորհրդանի ներսում։ Փոխվել է մտնոլորտը խորհրդարանում։ Ես կասեի, որ բավականին հանդարտ է, խաղաղ է, հանգիստ է, եւ մարդիկ մտահոգված են, որ տխուր դեմքեր ունեն եւ պարզե որ իշխանությունը կորցնելուց հետո պետք է այդպես էլ լինի։ Հասկանալի է։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ ձեր մարզում այս հրաշալի կենտրոնի կապակցությամբ եւ շնորհակալություն հարցազրույցի համար։